Արդեն ավելի քան 7 ամիս աշխատավարձի 5%-ից զրկված քաղաքացիները, որոնցից կուտակային փոխանցումներ են կատարվել հակառակ իրենց կամքի, հնարավոր է պահված գումարն ամբողջությամբ հետ չստանան։ Ըստ օրենքի, այդ գումարները պետք է վերադարձվեն 2015 թվականի հունվարի 1-ից մինչև հուլիսի 1-ը, սակայն նույն օրենքում հստակգրված է նաև, որ կենսաթոշակային ֆոնդի փայերի հետ գնման ժամանակ կարող է գանձվել առավելագույնը 2% մարման վճար։ Կուտակային պահումների դեմ ակտիվորեն պայքարող դեմեմ շարժման անդամ Մանեթ Անդիլյանը ազատության զրույցում ասաց. Սա շատ անարդարացի է ամիսներով սեփական գումարի ձրկված մարդկանց նկատմամբ։ Ես սա կարող էի հասկանալ այն պարագայում, եթե ես կամովին միացած լինեի եւ այդ օրենքն էլ իր հերթին հակասահմանադրական չճանաչվեր այդ ժամանակահատվածի համար, երբ որ գանձվել։ Այսինքն այս պահին ես ունեմ հետեւյալ վիճակը։ Բավական չէ ինձանից պարտադիր կերպով կատարել են պահում, դա մեկ, երկրորդ հակասահմանադրական օրենքի շրջանակներում եւ երրորդ ես ստիպված եմ իմ ցանկությանը հակառակ ինձնից գանձված գումարների համար ծառայությունների ինչ որ կարգի համար վճարներ վճարել։ Մասնագիտության հաշվապահմանն ընդգծում է, էական չէ թե որքան գումար է կազմելու այդ 2%-ը։ Խնդիրն այն է, որ հակասահմանադրական ճանաչված օրենքով մարդիկ զրկվել են իրենց եկամտից, ամիսներով պահ տվել գումարը անհայտ վայրում, անհայտ նպատակով, հիմա էլ ստիպված են վճարել այն ետ ստանալու համար։ Օրենքում նշված է, այդ 2%-ը կարող է գանձվել, չկա հստակեցում, որ դեպքում կարող է գանձվել, իսկ որ դեպքում ոչ։ Եվ այնտեղ կարող է վճարել եւս շատ կասկածելի եւ վտանգավոր դրույթ է, կամ գանձվում է կամ չէ, դա ում կամքին է թողնված եւ որ դեպքերում է գանձվում, որ դեպքերում չէ։ Բնականաբար այս հարցերի պատասխանը պետք է պահանջել անպայման կենտրոնական դեպոզիտարիայից ստանալու, որով հետեւ սրանք շատ լուրջ են եւ ինչու պետք է աշխատակիցները առհասարակ մարդիկ գումարներ իրենց չտված գումարների համար իվանել իրենք տոկոս վճարեն։ Դա ես ակնկալում եի հակառակը, որ այդ ամեն դեպքում բանկի տոկոսադրույքով վերահաշվարկված կենտրոնական բանկի կամ այլ, հա, այդ գումարները պետք է հետ վերադարձվեն հենց այդ տեսքով, այլ ոչ թե որոշակի նաև պակասեցումից հետո։ Ինչ հիմնավորումով է այդ գումարը պահվելու, հարցի պատասխանը մեկ շաբաթը չենք կարողանում ստանալ ֆինանսների նախարարությունից։ Կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնի թերժգծի աշխատակիցներն էլ միայն օրենքին հղում արեցին, հորդորելով դիմել կենտրոնական դեպոզիտարիա։ Այստեղից եւս ոչ մի հիմնավորում եւ պարզաբանում չտվեցին, ասելով միայն, որ կատարելու են այն, ինչ նախատեսված է օրենքով։ Մարդու իրավունքների պաշտպանը դեռևս վերջնական դիրքորոշում չունի այս հարցում, մեզ հետ զրույցում ասաց օմբուսմենի տեղակալ Տաթևիկ Խաչատրյանը, ավելացնելով, այդուհանդերձ որոշ մտահոգություններ արդեն ունեն։ Օրենքով սահմանված է առավելագույն շեմ, բայց արդյոք կկարգավորվի այդ 2%-ից ինչ համամասնությամբ պետք է մարմին վճար գանձեն, այդ դա կարգավորված չի։ Հենց իրենք ֆոնդերը եւ ֆոնդերի կառավարիչները պետք է ներքին կանոնադրությամբ սահմանեն, թե յուրաքանչյուր ֆոնդ մարման ինչ վճար է սահմանում եւ ինչպես է կանոնակարգում, ասենք, որ գումարը դիմաց ինչ համամասնությամբ այն կգանձվելու, առավելագույնը 2%-ը պահելով։ Կա այլ վտանգ, որ ֆոնդը կարող ընդհանրապես չկարգավորի ու դնեն պարզապես միատեսակ 2%-ը բոլորի համար գանձեն։ Այս հարցում ինձ բաց է։ Ըստ Խաչատրյանի, միջազգային պրակտիկայում ընդունված է ֆոնդերը չարժե զրկելու համար ինչ որ գումար թողնել հաշվին, սակայն այս դեպքում քաղաքացին համաձայն չի եղել, որ իրենից գումար պահեն։ Հիմա փաստորեն քաղաքացին ինքը մեղավոր չի, որ այս դրության մեջ է անցել։ Սա երևալ քննարկման առարկա է։ Օրենքում հստակեցված չէ նաև, ինչու մարման գումարը պետք է գանձվի քաղաքացուց, այլ ոչ թե պետական բյուջեից, կամ ինչու այդ 2%-ի վճարման պարտավորությունը հավասարապես կիսված չէ քաղաքացու և պետության միջև։ Ակտիվիստ Մանեթ Անդելյանը չի կարողանում գտնել այս խնդիրների պատասխանը և կարծում է, որ պետական այրերի կողմից հստակ պատասխաններ չստանալու դեպքում բողոքի նոր ալիք կբարձրանա արդեն հաջորդ տարի։ Նաև պետությունն էլ իր 5%-ը ուներ և հետաքրքիր է, թե ինչպես են բաշխելու, արդյոք այդ 2%-ի մի մասն էլ պետական մասից է պահվելու, թե ամբողջը աշխատողից է պահվելու, այսինքն որևէ հստակեցում այս դրույթը չունի։ Անկախ այն բանից, թե ինչ տրամաբանությամբ և հիմնավորմամբ կպահվեն այդ 2%-ները, պարտադիր կուտակային կենսաթոշակի համար փոխանցված գումարները հետ ստանալու համար պետք է մինչև դեկտեմբերի 25-ը դիմումներ ներկայացվեն հարկային մարմիններին։